Եվս մեկ անգամ բարի լույս Գրիշա։ Ողջույն։ Գրիգոր ջան, ինչպես ես։ Շատ լավ։ Շատ ուրախ ենք քեզ տեսնել այսօր առավոտյան, այստեղ մեր տաղավարում գիտենք որ շատ դժվարության պես միշտ առավոտյան արթնանում, կռվով դավով, բայց արյունտես այսօր այն օրն էր, որ դա պետք է արվեր, որ գայր մեզ մոտ։ Բա։ Բազմաբովանդական պատասխան։ Համաձայնվեցի, դեմ գիտես մենք գիշերային մարդ ենք, մեծ մասը արվեստագետների ուշ քնում է, ուշ զարթնում է, չանց դա լավ չի առողջության համար։ Դա ուրիշ թեմա է։ Գրիշ ջան, մենք այսօր կխոսենք, իհարկե կներկայացնենք քո նոր երգը, որ ընդամենը մի քանի օր առաջ տեղի ունեցավ պրեմիերան, հրաշալի երգ, իդեպ շատ սիրվել է, դա կարող եմ ասել միանշանակ։ Հա, իսկապես։ Իրոք շատ սիրվել է, որովհետև շատ պատվիրում են, շատ ուզում են լսել եւ լսում են։ Դա միանշանակ ուզում ասեմ, նաև այսօր կլինի պրեմիերա այստեղ Radio Jan USA Morning Jan հաղորդման ընթացքում, հաղորդման վերջում մենք թողենք այդ չալաղաճ կտորը վերջում, որպեսզի լսենք, որպեսզի լավ բանը վերջում մի քիչ խոսենք դրա մասին։ Ես հիմա ուզում եմ, որպեսզի մենք առհասարակ մի քիչ զրուցենք մի գաղափարի մասին։ Այո, այդտեղ ոնց որ դա ինչ է։ Տերևները թափին Top 10 of Rabbis մի գաղափար, որը 90-ականներին գմփացրեց ողջ հայություն, որովհետև առհասարակ ստեղծվեց Top 10 of Rabbis-ը եւ չգիտես ինչու, չգիտես ոնց ոչ ոք չբողոքեց, վայ էս ինչ են անում, էս ինչա չկար այդպես բան, որովհետև շատ լավն էր, համով էր ու հոտով էր։ Ու հետո մարդիկ էին մի քիչ ավելի համով, հոտով ու ավելի նրբանկատ։ Ոնց տեղի այդ գաղափարը ծնվեց եւ ինչ եղավ հետո։ Գաղափարը ծնվեց Արտուր Ջանբեկյանի մոտ, իսկ Արտուրը մոտ ծնվել միայն շշմելու ոչ օրդինար նախ բաներ, մտքեր են ու իրականացրեցինք մենք մեր տանն ենք նստած 97 թվականին մարտի 4-ին, ինչու եմ հիշում, որտեղ սկսեցինք աշխատելը մարտի 5, իրենց մյուս օրը իմ ծննդյան օրը։ Ու Արտուր Ջանբեկյանն էր ստած, Գարիկը Մարտիրոսյան, ես, Հայկոն եւ Արթանը Զադան։ Խոսքից խոսք եւ այլն, բաչանք, բա որա, բա փող չաշխա, ո՞նց աշխա, ինչ ան։ Նա վայ Արտուրը միակ ուզում եք փող աշխա։ Ուրա վերցնում եք Ռաբիս երկերը, ձևափոխում եք։ Ամեն շատ բարձ էր ֆորմուլան։ Իսկ տվյալ կազմը, այսպես ասած, Հայկոն, Գարիկը Վարդանը, իսկ այն մարդիկ էին, որ շատ հանգիստ համապատասխանում էին, կարող էին իրականացնել դա, որտեղ դու շատ լավ հասկանում ես կավեինի մեծ փորձը, իսկ մենք եթե շատ կոպիտ դա կավեինի երևի հիմքն էր top 10-ը, մեծ կավեինն էր, որովհետև հումորով պետք էր ձևափոխել երկերը։ Սա չէր հիմքը, սա էր։ Ես պարզապես ուզում եմ նաև մարդ ես, որոշ մարդիկ կարող չգիտեն, խոսքը Հայկոյի ռոմանսների Հայկոյի մասին է։ Այո, Հակոբյան, իսկ Հայկոն շատ տաղանդավոր է, սա գովամ մի քիչ Հայկոն, որտեղ ինքը իհարկե պետք է գովել, որովհետև ինքը որը ստեղ էր, որ Անահիտին միշտ գովեցինք, չէ, քեզ չէ, Անահիտին էր գովում, բայց ես ոչ բայց ինչու՞ չի գովա։ Ճարի գովան, դա Հայկոն արժան է։ Չէ, հաստատ, նայ, մարդկա մի տաղանդ չունի, իսկ տեղ ինքը համնայի, համ լավ երգիչ է, միանշանակ, լավ կոմպոզիտոր է, լավ գործիքավորող է եւ լավ երգիչ է։ Համաձայն ես, այսինքն 4 բան մեկ տեղում, մի խոսքով սկսեցին գործիքավորումները ու կպանք հիմնական կազմը սա էր, բայց top 10-ի մեջ, իսկ top 10-ը ընդհանուր առմամբ 5 հատ է եղել, շատ մարդիկ են մասնակցել, շատ Բայց կներես, ես ուզում եմ անպայման այս մեկնաբանությունը կարդալ։ Նանա Տոնոյանը գրում է մենք բոլոր Ռաբիս երգերը Գրիշի շնորհիվ անգիր գիտենք։ Դե հիմա տենում ես, այդտենց։ Այսինքն դու ոնց որ դարձար Ռաբիս երգերի կնքահայրը գուցե։ Պատկերացնում ես, ջան ախպերես, ջան։ Բայց այդ թեման կա, եթե անկեղծ ենք խոսում, բարձա կային մարդիկ, ես քո հետ համաձայն եմ, մեծ մասամբ չկար, բայց հումորով թե ինչ ասում են, Գրիշա ջան, դե Ռաբիս երբեք չենք լսել, բայց քո էս մատուցման ձևով բարձա բան ու լիքը երգերի մասը, հաստատ այնց երգեր կա, մի հատ է գաղտնիք ասեմ, Արամ Ասատրյան, հիշում տես թեմա կար, այն որ նոր սկսեցինք top 10-ը, որ այ դու Ռաբիս երգերը սենց ծաղրում ես կամ բան, իսկ Արամը քան որ հումորով էր եւ հեռատես էր, ասեց հակառակը, ես գոհ եմ։ Այն հատվածը մարդկանց որ չեն լսում Ռաբիս, այս տարբերակով լսում, ստացվեց 100% ինձ լսում են։ Ես պարզապես ուզում եմ մի քիչ ավելացնել, մենք իհարկե խոսեցինք Հայկոյի վերաբերյալ, բայց այդ մարդիկ ովքեր դու հիմա նշեցիր, հա, Արտուրը Ջանբեկյան, Վարդանը Զադոյան,
Հայկոն, դու, Գարիկը Մարտիրոսյան, իրենք այսպես ասեմ, որ յուրաքանչյուրը տաղանդավոր են ամեն ասպարեզում, դրա համար կարծում եմ բոլոր այս ձեր տաղանդավոր մարդկանց շնորհիվ այդ գաղափարը եղավ, ի հայտ եկավ եւ սիրվեց մինչ օրս։ Միանշանակ, շատ ճիշտ ես ասում, հասկանում ես, դրա համար միքսեր արվել է եւ արվում է, բայց համաձայնեք top 10-ը հենց գաղտնիք, որ ասում են գաղտնիք, որովհետեւ իսկապես տաղանդավոր մարդիկ են հավաքվել եւ որ ես միշտ ուշադրություն դարձնում դրա կիրթ եւ դաստիարակված այդ ամեն շատ կապ ունի բազան ճիշտ է իսկան բազան հիմքը լավ է դրա համար կարող են բակի մենք խոսում ենք դրա մասին բակի նարկոմանել մոտնասը շատ լավ է դուրս գալի եւ կոնսերվատորիայի պրոֆեսոր մենք շատ հավանեցինք այն սեպտակորդը որ շատ գրակ էր ապրեք դու այսինքն դա հազվադեպ բալին որ այդ սպեկտր այդենց մեծ սպեկտր ժողովրդի բոլորը սիրեն տենց հազվադեպ բալին top 10 իսկապես ունեցավ այդ հաջողություն այո ունի հաջողություն շարունակում է եւ կարծես 5-ատ հա 5 top 10 5 top 10 արդեն դուրս եկավ եւ կարծում էլ կլինի էլի չգիտեմ ինչու եմ այդպես կարծում դժվար է իհարկե հավաքեք բոլորդ հավաքվեք այսպես բոլոր զբաղվածությունը, բայց ամենայն դեպս իհարկե կարծում եմ, որ չի բացառում, այո։ Եվ նաև ուզում եմ եւս մի այսպես ժամանակահատվածի մասին զրուցենք, որովհետև կարծես թե այդ top 10-ներից հետո դու արի ուտես, որ այսպես սիրված բոլորի կողմից եւ թողեցիր ու գնացիր Ամերիկա։ Դա։ Ոնց եղավ որ թողեցիր ու գնացիր Ամերիկա։ Ինչու։ Լսի, մենք գնում ենք 2000 թվականին նոր հայրը ասած լինոլեումը դիմավորելու միլենիումը շատ լավ համերներ անցավ կավեին նովարմյանի top 10 օվրաբիզ լսի համերից պետք է վերադառնանք 2000 թվականն է այն ոնց որ միշտ մեկը հայտնում Ամերիկից հետո գրիշ մնա լավ կլինի ասա լսի փորձել ինչ այն որ մի բզբզալ հանգիստ եկել որ լսի բան դեղել են 90-ական այդպես բան չէր բան ու դու պատկերացնում ես այդտեղ հայտնի այդ ամենապիկն է top 10-ի մի խոսքով բայց ես գոհ եմ մնացի ահագին իհարկե բաներ արվեց այն որ նպատակ չես դնում ինստինկտիվ ամեն ինչը շատ չէ այդպես հարթ է գնում այդ ընթացքը green card-ի շատ ավելի հեշտ է լինում հեշտ այո երևի թե նպատակից դու ուզում ես ինչու՞ մատ ձգվում է չի ստացվում իսա ես չէ մտքից չկար բայց ամեն շատ լավ ստացվեց ու հագին բան իհարկե միացալ նանգնում էլի ստեղծագործական առումով բաները ու շրջաներ երևի դա էլ է պետք է իհարկե շատ լավ է որովհետև տվյալ պարագայում կարծում եմ եւ այստեղ եւ այնտեղ եւ Հայաստանում եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում արդեն ավելի հեշտ է ստեղծագործել գնալ գալով կարելի է այդ ամենը անում ես շարունակում ես անել լավ Գրիշ ջան ես կցանկանամ որպեսզի մենք մեր հյուրերի հետ առասարակ միշտ մի խաղ ենք անցկացնում նույն դուք բացառություն չէ որ քեզ հետ պետք է նույնպես այդ խաղը անցկացնենք կոչում է գտիր բառը այսինքն է կոչվում մենք հիմա լսելու ենք 3 շատ սիրված երգերից շատ սիրելու ջանոս եւ դու այստեղ երգը ընդհատվելու է եւ 4 տարբերակ քեզ կասեմ մի տարբերակը ճիշտ է 3-ը ոչ դու պետք է ընտրես ճիշտ տարբերակը մենք կօգնենք Արփին միանշանակ քեզ կօգնի որովհետեւ անգիր գիտեմ այս երգերը Արփին պատրաստ է այսպես քեզ օգնել մոսը դե միանշանակ եւ ես այսպես ես Ռաբիզի արքա ջատագով արքա Պատրաստ ենք 0-0 խաղում ենք գտիր բառը Գրիգոր Աղախանյանի հետ եւ հիմա լսենք առաջին երգի հատված Արիար ջամարի երթանք մեր կալը բանամ քո երեսը տեսնեմ քո խալը իմ սիրտս մաշել է քո գնալը գալը Հայաստանի սիրուն սասնավերի սիպանասարի սիրուն աղշի կալմատի պնջիկ Արիար ջամարի Լավն է, չէ երգը։ Շատ։ Ես ուզում եմ ասել, որ այսօր առաջին անգամ լինելու է լավ, պրեմիերա, հա, այս երգը։ Ասեմ ինչ, շարունակություն։ Լայ, Արի Յարջան, Արի երթանք, շարունակություն։ Առաջինը մեր երկիր։ Երկրորդը Արի Յարջան, Արի երթանք մեր տունը։ Երրորդ տարբերակը Արի Յարջան, Արի երթանք մեր լոսը։ Եվ չորրորդը Արի Յարջան, Արի երթանք լկստվենք։ Այդտենց առանց ոչ մի բան։ Վայքո։ Իսկ մալակստվել է բացառում։ Չէ։ Կարճ կոնկրետ չէ։ Էլի ատաբրատում հա չլկստվել մեր լոսը բացառում ես մեր երկիր, մեր տունը, մեր լոսը։ Մեր երկիրը շատ տարածված տարբերակ է ինձ թվում չէ։ Ինձ թվում կամ լոսը կամ տունը։ Մեր տունը, մեր լոսը։ Չէ, մեկ պետք է ասես։ Արի Յարջանարի երթանք մեր երկիրը, մեր տունը, մեր լոսը, դե ոնց որ այն մեկը բացառեցինք, որովհետև ոնց որ ինչ անկապ։ Դավայ լոսը։ Դավայ լոսը, հաստատ համոզված ես դրանով։ Չէ։
Դե կարող է լոսում եմ լսում, իսկ թողա լոսը կլինի, հա։ Համոզված ես դրանում։ Իսկ մա տունն է, բայց ես լոստ եմ ընտրում։ Հաստատ։ Այո։ Տունը չենք ընտրում։ Հələ ունենք 3-2, ուզում ասեմ, որ եթե անգամ մի հատ սխալվես, ոչինչ։ Լոսը։ Հաստատ։ Լոս։ Լոս ընտրեց Գրիգոր Աղախանյանը, ճիշտ էր դա թե ոչ, մենք հիմա կլսենք եւ այնուհետեւ կանցնենք առաջ։ Արիան ջամարին երթան մեր կալը բանամ քո երեսը տեսնեմ քո խալը ինձ դες մաշելը քո գնալ գալը Հայաստանի սիրուն սասնավերի սիպանասալի սիրուն աղշի կամարտի պնջիկ Արիան ջամարին երթան մեր լոսը Այո։ տեսնեմ քո խալը ինձ Իսկ լսել էր այս երգը։ Պապա բան, հա, չէ։ Դուրս չէ լսի, չէ։ Ոստա տենց։ Ոնց այդպես եկար դրան, որովհետեւ սովորաբար դե պետք է ընտրեի Լոս ապրած տղա եմ, ես Հա, չէ։ լոս ապրած վերջացավ, Ես- թեման փակվեց, թեման փակվեց։ Կանխած- 1-0 մենք հաղթում ենք եւ հիմա Վերջ։ այն բանի մասին ինչ ուզում եի ասել, ուրեմն երբևէ մեկ երգը երկու անգամ մեր եթերում չի ինչ է։ Հիմա այս նույն երգը շարունակությունն է լինելու։ Շատ է։ Բայց ուզում եմ ասել, արդեն մի քիչ ավելի այլ կերպով կմոտենաս այս հարցին, լավ։ Հա, այլ կերպ, Այլ լավ։ կերպ։ Շարունակում ենք այս երգը, երկրորդ հատվածն ենք լսում նույն երգից։ ինձ դες մաշելը քո գնալ գալը Հայաստանի սիրուն սասնավերի սիպանասալի սիրուն աղշի կամարտի պնջիկ Արիան ջամարին երթան մեր լոսը բանամ քո երեսը տեսնեմ քո խալը ինձ դες մաշելը քո գնալ գալը Հայաստանի սիրուն Օպ, Հայաստանի սիրուն ընդհատվեց։ Հիմա լսի շարունակությունը։ Հայաստանի սիրուն, քնքուշ անուշիկ աղջիկ։ Երկրորդ տարբերակը Հայաստանի սիրուն, ունքերդ կամար աղջիկ։ Երրորդը Հայաստանի սիրուն, պլաստիկ վիրահատություն արած աղջիկ։ Կա այդպես բան մեր օրերում։ Եվ չորրորդը Հայաստանի սիրուն, Գլենդելի Հոլիվուդի սիրուն աղջիկ։ Այդտենց։ Դա հիմա գնա։ Դե հիմա Բայց եթե եթե լոսի լոգիկայով գնանք, ես ուրեմն ես ուզում Հա, դե դրա համար եմ ասում, բայց պետք է մի քիչ ավելի մոտենալ։ Ֆիքսվել Հայաստանի վրա։ Քնքուշ անուշիկ աղջիկ, ունքերդ կամար աղջիկ, պլաստիկ վիրահատություն արած աղջիկ, Գլենդելի Հոլիվուդի սիրունիկ աղջիկ։ դա ճիշտ ասում, եթե տենց այդ լոգիկայով բլոսի Ունեմ Գլենդելի Հոլիվուդի տարբերակն է, բայց քանի որ դու ասեցիր գրիշ մի քիչ տենց Այլ է, դե ուրեմն որտեղ տենց տենց հասարակ չի լինի երևի թե Բա, այլ է, ուրեմն տենց առաջի դու ես տենց ասել, ես դրա համար այդ չորրորդը Հասկաց։ բացառում եմ, ինձ թվում է առաջի երկու տարբերակներից Այսինքն քնքուշ անուշիկ աղջիկ եւ ունքերդ կամար աղջիկ։ Որը ձեզ այդ երկուսը կլինի, քնքուշ անուշիկ աղջիկ։ Հավասարազոր Թե տարբերակն է։ ունքերդ կամար։ հավասար Արփի, արի դու ասա եւ Արփի։ գրիշ ընտրի։ Արփի ասա, քանի որ հավասարազորը մենք ընտրում Ուրեմն քնքուշ անուշիկ աղջիկ, ունքերդ կամար աղջիկ։ ինձ հուշում են առաջին տարբերակը որ Քնքուշ ասա։ անուշիկ։ Շանուշիկ։ Վсё Քնքուշ անուշիկ աղջիկ ընտրեց Գրիգոր Աղախանյանը 1-0 առայժմ մենք հաղթում ենք եւ հիմա լսենք ճիշտ էր հատվածը թե ոչ եւ կասնենք արդեն երրորդ եզրափակիչ երկի հատվածին չէ Արիան ջամարին երթան մեր լոսը բանամ քո երեսը տեսնեմ քո խալը ինձ դες մաշելը քո գնալ գալը Հայաստանի սիրուն Գլենդելի Արմենը շփոթեց։ Արմեն դու ես Արմենը շփոթեցրեց։ Արմեն Մենք ես սկսում ենք շփոթեցրեց իրար։ Արմեն ուրեմն դու չէ լուրջ անկեղծ դու ես մեղավոր եթե դու մի բան տենց չուշեիր այդ տենց միանշանակ սկզբից ընտրել չէ ես, լոգիկայը որտեվ լոս եթե խոսում ես գլել նվերես կտակ ես Լավ հասկացա 1-1-ը հələ երրորդ երկ ունենք Բայց հələ երրորդ ունենք հələ չէ ոնց 1-0 Դու մի շեղի ուրեմն Չէ, ուշադրություն։ Չէ 1-1-ա հիմա դու ուրիշ բան Դե որ ասացի ներսիր մեն ասել Արմենը խափուսիկ է։ Խափեց։ Բայց Արմեն, մի բայց խափի։ պակ է Լսի երրորդ վերջինն ենք հիմա ու հաստատ կհաղթենք Դավայ Երրորդ վերջին երկի հատվածն ենք լսում 1-1 եւ հաջողություն մաղթենք Գրիգոր դու հակառակը հուշի ոչ Այ ես հիմա քեզ կհուշեմ։ Всё, գնացինք երրորդ հատվածը։ ինձ համար մի աշխարհս դուստան արեգակը Ինձ համար մի աշխարհես լուսնյակ ու արեգակես։ Առաջինը՝ Ջան Բալես Բալես։ Երկրորդը՝ Ջան Գրիգոր Գրիգոր։ Երրորդը՝
Ջան տղես եւ չորրորդը Ջան Կարեն Չսա Ժոր բալես ես հաստատ Ջան բալես Ջան Դու Գրիգոր շփոթության մեջ ընկար չէ։ Որտե՞ղ սա Ջան բալես հա հասկացա Ջան բալես Արմեն սա հնարավոր հա Ջան Գրիգոր Ջան տղես Ջան Կարեն հիմա 4-ից մեկը պետք է ընտրես Ժոր սա բալես Այո։ Կա ձևափոխել կա դու ձևափոխել Ես ոնց կարամ Սա անխախտ տարբերակ է։ Պատկասես ես ոնց կարամ Կլասիկ ոնց որ կա նույն տարբերակն ենք լսում չէ Արամի ձևափոխել Դու չես փոխել։ Ժո ոնց դու կարող Շատ հնարավոր դու կարող խիմիչից անես գա Բալես Կարերը հավաքես երկերից։ ոնց բալես Ջան բալես Դե երկն է Իսկ ինչ օրինակ որ Ջան տղես Կամ Ջան Արմեն դու խառնես Գրիգոր դե մասը Գրիգոր Մի շեղվեք Գրիգոր։ Բալը Կարենը Ջան Սա դասական տարբերակն է։ Դասականը բալես է Չեք լսում Արմենին Կարեն չենք լսում օրինակ Տարբերակ Դե բա մոսմոսը ինչի չկար։ Մոս Բալես մի Դե մոսը կարճ էր որտեվ Գրիգորը Ջան Մեսրոպ կարող էր լինել։ Հա ես մոս էի գնում դրա Մոսը մեսրոպ մոսի վրա էր գնում Դու հատուկ ձգում ես որ խաղը ավելի տենց Այդ արկիր բնույթ գիտես հոյցու բա Ինձ թվա բալես չէ դե ինձ թվում է չէ ժորդ բալեսն է Հաստատ Եթե չգիտեմ միանշանակ։ Եթե Ես Ջան բալես Ջան Գրիգոր Ջան տղես Ջան Կարեն ընտրում ենք Ջան բալես Ոնց որ ասի Ջան Կարեն Ուզում ես ընտրենք Ջան Կարեն ես օրինակ ամենա ոչ տրամաբանական տարբերակը կընտրեի Կարեն Դու նախորդում էլ Գլենդել տարբերակը սխալ հանեցի։ Դա այս անգամ պետք է Արմենն ինձ հանի որ օգնի գոնե անցած Բայց կարող է եւ հաշվառնելով որ ինձ ներողամիտ կլինի որովհետեւ իմ շատ լավ ընկերն է Գրիգոր Ախանին ինքը կների որ ես սխալ ասեմ Բայց առավել եւս ընկերդ է պետք է օգնես դարա անցել է վերջ չկա դες Ուրեմն ես դրե բալեսը բայց ասում են Կարեն տարբերակ Ջան Կարենն ես ընտրում Այո Ջան Կարեն ընտրեց Գրիգոր Աղախանյանը ճիշտ է դա թե ոչ մենք հիմա կլսենք եւ կտեսնենք թե ոնց նա պարտվեց լսեցինք Ինձ համար մի աշխարհ ես ուստավոր է գակել Ջան Կարեն դե չէ Չենք հավատում Մերլի քոբոյին պապա Ջան Կարեն Ինձ համար մի աշխարհ Բայց մի րոպե։ Լավ հասկացա լսեք ժորդ ուրեմն սենց բանկա չէ ուրեմն բանկա Սա դասականը բալես Ուղղակի կան երգեր ենթադրում են պատվերով կամ բանով հա որ լինում են ենթադրում են որ բացարձակ Ես գիտեմ որ դու հաղթեցիր այս խաղում երկում եք ջախջախեցիր բրավո Մոս ջան նվերեք Իմ կոնֆետը տվեք Ահա այս շնորհակալություն Ոչ մի կրեատիվություն չունենք մենք ցես դotար ոչ Գոնե մատիտն է vidեք շատ Մատիտ հա խնդրեմ մատիտ Արի մատիտ լրիվ Դեր Արնոց է կատարվում Այո Գրիջան բրավո իրոք հրաշալի հաղթեցիր անցնում ենք Հրաշալի հաղթեցիր Եվ հիմա խնդրեմ որպեսզի մի քիչ արդեն զրուցենք այ քո նոր երգի մասին ոնց ստեղծվեց եւ այնուհետեւ իհարկե կլսենք երգը եւ կեզրափակենք մեր հաղորդումը այ ոնց ստացվեց երգը Սպիտակցի Հայկո հետ Հայկ Ղևոնդյանի երգ կոչվում է Ես Մեկ տարի ինչա մենք այսինց ես էի մտածում ուզում եմ ինչ-որ բան արվեր ու մենք Հայկո հետ մի անգամ հանդիպել ենք դա տարի ու կես առաջ ու խոսում ենք դրա մասին որ Հայկ դու մայասած 20 լետ спустя 20 տարի անց կարելի է անել որտեվ top 10-ը 98-ին դուրս եկավ Հայկոն առաջին անգամ ծանոթացավ մեզ հետ եւ մենք ընկերացանք դա top 10-ն էր սկիզբը 20 տարի անց հարի մի բան էլ անենք Ձգվում էր ինչ պատճառով ի վերջո չերկարացնեմ երգը Լուսինե Գրիգորյանն ա գրել գործիքավորումը Նորայր Ստեփանյան որ անչափ շնորհակալ եմ իրենց մեծ աշխատանքի արվել տեսալովեկը Կարեն Ամյանը Շողերը Թովմասյանի կինը եւ էլի շատ մարդիկ ովքեր մասնակցել են աջակցել են օգնել են իրան շնորհակալ եմ մի խոսքով մի տարի էփվում էր այս ամենը մինչեւ հասավ այ Այսօրվա պրեմիերային, որը ես էլ եմ ուզում կրկնել, մի քանի օր առաջ տեղի ունեցավ պրեմիերան եւ շատ արդեն սիրվեց, իդեպ նաեւ տեսահոլովակի մասին էլ խոսք գնում, ոչ միայն մարդիկ լսում են, հա, ռադիոյով, այլ նաեւ տեսահոլովակն է նույնպես դիտում, որը նույնպես շատ սիրվել է։ Իսկ Գրիշ ջան, հնարավոր կա էլի գուցե ինչ որ մտահղացում, լավ, որ տեսակ, այսպես մտածեցիք, բայց ինչ որ շարունակություն էլի լինի։ Լսի, ես ուզում դե ընդհանրապես ուզում եմ top 10-ը շա, ոչ միայն ես, այլ
բոլոր top 10-ի մասնակիցները, որտեվ ինձ թվում է իհարկե այդ ոճը, այդ տարբերակը հումորային այն չոր արվել էր, թող հոգեարազատ եմ ես, կուզենանք դա։ Եթե հավաքվելը բոլորս իրար գլուխ այսպես ասած դժվար փաստ է, որովհետև մենք խոսացել ենք դրա մասին, Գարիկը Մոսկվայում է, Վարդան այստեղ, ես հիմնականում Ամերիկա գնալ գալ, դժվար է, իսկ դա մի տարի պետք է հավաքվել, հայկոնել, կպնել, այն ժամանակ անդարդ ենք, չամուսնացած, այսինքն դրանով ժամանակ ունենք զբաղվելու։ Դրանով դու կոչ ես անում մարդկանց, որ չամուսնանան, ոնց հասկացա։ Հա, անիմաստ բան է։ Մեկը ուստե շուտ բաժանվել է, չէ, լավ բան է։ Չէ, ինքը լավ բան է։ Առաջի 3 տարի, առաջի 7 տարին է, 7։ Չէ, մեր մեծերը ասում են, դժվար առաջի 10 տարին, չէ, 7 տարի, որտեվ 7-ը եթե Ես արեցին, հետո 40 օրվա դեպք էլ գիտեմ։ հա, 40-ը նշանված են, չէին ավստացի։ 7 օր էլ կա, նայած ոնց, դե Ամեն ինչ է, это 7 ու 40 լսի, բայց շատ են բաժանում, գիտես, չի իսկապես։ Իսկապես քիչ բաժանվեք կամ եթե բաժանում մի ամուսնացեք։ Կամ իսկապես։ Հա, էլի ինչ։ Փողերը ծախսում են անիմաստ, դու ես գիտեմ, անգամ հարուստների իդեպ։ Դա էլ հասկանում ես, փողն է կապ չունի։ Դու շատ էլ լսի։ Յանքի դասեր։ Բնա top 10-ի շեղվեցին բան։ Wedding party կազմակերպությունը։ Շատ լավ։ Այդ գանք ինչ է ուզում։ Հա, այն ժամանակ ուզում ասեմ անդարդ ենք հնարավոր էր։ Հետո ստեղծագործական այդ ինչը պորտկում ասեմ ինչ են որ մեզ ասմախլեբը մի կարմի բան մի տուր այդ ասածը օրերով տուն չեն գնում ու բնականաբար լավից լավն են կտրում։ Մենք ասում ստեղծագործը համ հաճույք ենք ստանում, համ իտոգում ստարցուկ ենք ունենում։ Դա դժվար է անել։ Եթե top 10-ն էլ չլինի, ենթադրում եմ, որ ամեն տարի գոնե 1-2 դուետային տարբերակներով սենց փորձեմ ինչ որ բան անել, որտեվ կուզենամ երաժշտական ասպարեզում, որտեվ գիտես, մեծ մասամբ որպես շոումեն այդ կարգավիճակում եմ, բայց երևի թե տենց դուետների տարբերակով կլինի։ Դե համենայն դեպս բոլորը սպասում են, մենք էլ սպասում ենք, ինչու ոչ նորություններին, առայժմ այս նորությունը իհարկե սիրվել է, կլսեն մարդիկ եւ կսպասենք նոր արդեն երգերին, հաջորդ պրեմիերաներին, ինչու ոչ։ Գրիգոր ջան, շնորհակալ ենք քեզ անչափ, որ այսօր եկար մեզ մոտ։ Կարծում եմ լավ առավոտ անցկացրեցինք, հրաշալի առավոտ, բոլորին մաղթում ենք օրվա լավ շարունակություն։ Welcome to the